Ես շատ ուրախ եմ, որ այս քննարկումը լինում է մանավանդ իրավաբանների և իրավագետների մասնակցությամբ։ Ես իմ խոսքը կսկսեմ մի փոքրիկ պատմական էքսկուրսով 1987 թվականին աշնանը Խորհրդային Միության առողջապահության նախարար Չազովը այցելեց Մայրաթոր Սուրբ Էջմիածին և իրեն ուղեկցում էր Խորհրդային Հայաստանի վարչապետը։ Ես այն ժամանակ Պարս Սարգսակ վեհարանում աշխատում էի, ծառայում էի և ներկա եղա այդ ընդունելությանը Վազգեն վեհապահի կողմից իբրև զուտ Սարգսակ, որ պետք է ինչ-որ հանձնարարություններ կատարի։ Եվ իմ առաջին շփումն էր դա ընդհանրապես Խորհրդային Հայաստանի բարձրաստիճան ղեկավարության հետ և ես ուղղակի շշմեցի այն վերաբերմունքից, որ ցուցաբերեց Խորհրդային Հայաստանի կոմունիստ վարչապետ Ֆադեյ Սարգսյանը, որ տիական խոնարհումով, թեև տարիքային էլ մեծ տարբերություն, շատ մեծ տարբերություն չէր, որ տիական խոնարհումով, ամենայն հարգանքով, բոլոր այդ բոլշևիկյան գաղափարախոսությունը մի կողմ դրած և հարգելով այն հանգամանքը և այն ինստիտուտը, որ ներկայացնում էր Վազգեն վեհապահը։ Եվ դրանից հետո է մնացած բոլոր վարչապետների հանդիպմանը երևի թե ներկա եղել են ամենայն հայոց կաթոլիկոսների հետ և կարող եմ վստահաբար ասել, որ բոլորի մոտ եղել է այդ պատկառանքի և խոնարհության զգացումը։ Ինչը որ անպայմանորեն պետք չէ մեկնաբանել անձնական գետնի վրա, այլ որ պետականության հասկացողությունը և պետական ինստիտուտի մոտեցումը կրոնական ինստիտուտի նկատմամբ այդ բոլոր մարդկանց մոտ խորապես նստած էր և խորապես կայացած էր։ Եվ Խորհրդային Հայաստանում նույնիսկ պետական ինստիտուտները շատ ավելի կարևորում էին, գոնե 70-80-ական թվականների շատ ավելի կարևորում էին եկեղեցու դերը և նշանակությունը, քան անում է այսօրվա, այսպես ասած, անկախ Հայաստանի իշխանությունը։ Եվ սա է մեր մեծագույն ցավը, իբրև հոգևորական, որ անկախ Հայաստանի պայմաններում մենք պետք է վերադառնանք 1920-ական, 30-ական թվականների ժամանակներ, երբ որ մասսայական հարձակումներ էին տեղի ունենում հայ եկեղեցու և հայ եկեղեցականության նկատմամբ, ինչը որ կարող է թուլացնել եկեղեցին, բայց ավելի ողբերգական հետևանքներ է ունենալու պետության և պետականության վրա։ Եվ ես այնքան մտահոգված չեմ այդ հարձակումներից իբրև եկեղեցական, որքան մտահոգված եմ այդ հարձակումներից իբրև Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի։ Ես լիիրավը միշտ շեշտում եմ, որևիցե մեկը իրավունք չունի հոգևորականին, որը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունի և ուներ հնարավորություն ուրիշ քաղաքացիություններ ունենալու և չի ունեցել, մնացել է միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որևիցե մեկը չի կարող սահմանափակել այդ քաղաքացու իրավունքները։ Եվ մենք, եթե ընդհարման մեջ ենք նույնիսկ շագերտների մեջ պետականության հետ չէ, որ հակամարտության մեջ ենք, այլ այսօրվա իշխանության մեջ։ Եվ երբ որ ասում են մենք զբաղվում ենք քաղաքականությամբ, այսինքն մի իշխանություն, որ կարող է հազարամյա, երկհազարամյա Արցախի թեմը լիկվիդացնել, և մենք պիտի ծափահարենք և ասենք, հա, դա մեզ չի վերաբերում, սա քաղաքական հարց է, և որ մի իշխանություն հարյուրներով, հազարներով եկեղեցիներ և բանկեր հանձնում է թշնամուն և այդ տարածքը հայտարարում պատմական Ադրբեջան, ուրեմն մեր ընդվզումը քաղաքականության մեջ ընդգրկվել է,
ուրեմն մենք իբրև Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ ցանկացած իրավունքից կարող ենք օգտվել, որով օգտվում է որևիցե մի քաղաքացի։ Հետևաբար վերադառնալով իմ ասածին, իմ մտահոգությունը այն չի, որ եկեղեցականության վրա հարձակվում է, շատ են հարձակվել, սրանք են հարձակվեն, կասեն կգնան։ Իմ մտահոգությունը առավել, եւ այս մասին եմ ուզում շեշտել, իմ մտահոգությունը առավել պետական ինստիտուտների բացարձակ եւ ամբողջական եւ ասված մի առաստրի, որ անվերադարձ լինի կոլապսն է։ Այսինքն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը մտել է մի տարածք, որ իրենը չի, եւ ինքը ոչ մի իրավունք չունի, ոչ որպես քաղաքացի, ոչ որպես վարչապետ մտնելու, բայց մտել է, եւ պետական ինստիտուտները իրեն չեն ասում, թե այս բանը մի արա։ Այսինքն չկա ազգային անվտանգության ծառայություն, որ ասի գիտես ինչ, ազգային անվտանգության սպառնալիք է եկեղեցին փոխել քայքայել ներսից։ Չկա ազգային անվտանգություն փաստացի, որ չի սովորեցնում այսօրվա իշխանությանը, թե ինչպես պետք է մոդելալ եկեղեցին։ Չկան ուժային կառույցներ, որոնք ասեն, որ արտարադատության նախարարություն, որոնք ասեն, որ գիտես ինչ, դու օրենք ես խախտում, սահմանադրությունն ես խախտում, իրավական նորմերն ես խախտում, մտնում ես մի տարած, որտեղ իրավունք չունես մտնելու։ Ոչ միայն պետություն եկեղեցի հարաբերությունների կոնտեքստում, այլ նաև մարդու անձնական կյանքի հետ կապված։ Ոչ մեկը եւ ոչ մի անձնավորություն Հայաստանի Հանրապետության մեջ մարդկանց անձնական կյանքից այնքան գաղտնիքների եւ գիտելիքների չի տիրապետում, որքան որևիցե մի հոգեվորական։ Չի կարող որևիցե մեկը հոգեվորականի չափ գաղտնիքների տիրապետել։ Ուրիշների կյանքի վերաբերող, ոչ թե սեփական, ուրիշների կյանքի վերաբերող։ Բայց ոչ մի հոգեվորական դա չի օգտագործում իբրև շանտաժի միջոց։ Երբեք չի սպառնում որևիցե մեկին հրաբարակելու համար որևիցե մի գաղտնիք, որը նույնիսկ խոստովանության ճանապարհով չի ստացել, ուղղակի մարդը մոտեցել է, խորհուրդ է հարցրել, ասել է, դա խոստովանություն չէ դեռ։ Որևիցե մի հոգեվորական շանտաժի չի ենթարկվում։ Իսկ այս մարդը պետական շանտաժով է զբաղված, եւ ուրեմն արտարադատության նախարարությունը չի ասում, թե պարոն, այս օրենք ես խախտում, հանցագործություն ես կատարում։ Քննչական կոմիտեները քրեական գործեր չեն հարուցում։ Առաջին տիկին համարվողը մանկապղծության մեղադրանք է ներկայացնում, անորոշ, անդեմ, հայ եկեղեցու հոգեվորականների նկատմամբ եւ քրեական գործ չի հարուցված։ Եվ քրեական գործ չի հարուցվում։ Առողջապահության նախարարությունը չի տեսնում, որ առաջին անձը, որը զբաղեցնում է դատորը, հոգեկան լուրջ խնդիրներ ունի։ Այսինքն ոչ մի ինստիտուտ չի աշխատում այս երկրում, ոչ մի կառավարական, ոչ մի պետական ինստիտուտ չի աշխատում։ Հետևաբար իմ մտահոգությունը, սա ասեմ եւ վերջացնեմ, երևի ժամանակը այո լրանում։ Պետական ինստիտուտների լիակատար կոլապսն է։ Որովհետև եթե պետական ինստիտուտները աշխատում են, վարչապետը չի կարող իրեն պահել այսպես։ Ոչ էլ առաջին տիկին կոչվածը, որ առաջին տիկին չի կարող իրեն պահել այսպես անպատասխանատու։ Որովհետև պետական մարմինները պետք է զսպեն։ Դրա համար գոյություն ունի, որպեսզի զսպեն։ Եվ հետևաբար ես ավարտելով ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այստեղ իրավաբաններ, հաստաբաններ, իրավագետներ են հավաքված, ովքեր պետք է այս ձայնը բարձրացնեն, որ ոնց կարող է պետական ինստիտուտները, որոնք կոչված են այդ հարցերով զբաղվելու, այդ հարցերով չեն զբաղվում եւ լիակատար թողել են բախտի քմաջուկին, թե տեսնենք, թե ամեն առավոտ ինչ-որ մի հոգեկան լուրջ խնդիրներ ունեցող անձ ինչ կգրի եւ ամբողջ ազգը կզբաղվի այդ գերազանցությամբ։ Շնորհակալություն։